Իհարկե, շատ կարևոր դեղատոմս է բնակարանի վերակահավորումը։ Կարևոր է նաև զգեստապահարանում կատարել հեղափոխություն, բայց առաջին հերթին և առավել կարևոր է, կարելի է ասել կենսական անհրաժեշտություն է հեղափոխություն կատարել ներսում, հոգում, մարմնում և մտքերում։ Ես վստահ եմ, որ 1000 անգամ այս ամենը օրվա մեջ իր այցելուներին ասում է դետոքս առողջության պահպանման և վերականգնման կենտրոնի գլխավոր բժիշկ, բնավուշ Լիաննա Իսրայելյանը։ Բարի երեկո, Լիաննա Իսրայելյան։ Շատ կարևոր է այսօր այս երեկոն, որովհետև խոսելու ենք ամենակարևորի առողջության մասին։ Մենք տարբեր առիթներով, տարբեր ճաշկերույթների, երեկույթների ժամանակ բաժակ ենք բարձրացնում և առաջին հերթին խմում ենք առողջության համար, առողջության կենացը։ Բայց քչերս ենք պահպանում և քչերս ենք կարողանում վերականգնել ժամանակին։ Այ ես կուզենայի մենք սկսենք շատ պարզ հասարակ, բայց շատ կարևոր հարցից, հա, մեր երեկոն։ Ինչ է առողջությունը։ Նախ ուզում եմ ողջունել ձեզ, քանի որ առաջի անգամ եմ ձեզ մոտ, և մի քիչ էլ խնդրել մեր հեռուստադիտողների ներողամտությունը, եթե ես խոսքիս մեջ մեկ-մեկ օգտագործեմ ռուսերեն բառեր։ Կամ լինեք շատ խիստ։ Այո, կամ լինեք շատ խիստ, քանի որ ես ունեմ ռուսական կրթություն և բավականին երկար եմ աշխատել Ռուսաստանում, մի գուցե մեկ-մեկ վրիպեմ, ես կաշխատեմ իհարկե։ Ինչ վերաբերվում է առողջությանը, նախ ես ուզում եմ, որ մեր ժողովրդը նախ հասկանա, թե ընդհանրապես ինչ բանը առողջությունը, քանի որ ինստիտուտներում դա չեն անցնում և երբեք ոչ մի բժիշկ չի ներկայացնում։ Մենք բժիշկներս քաջ տեղյակ ենք բոլոր հիվանդություններից և կարողանում ենք խոսել հիվանդությունների մասին, առանցին, առանցին, բոլոր, իսկ առողջության մասին համարյա ոչինչ չի խոսվում։ Ընդհանրապես այսօրվա օրում, այսօրվա դարում առողջ մնալը դա հերոսություն է, քանի որ մարդու համար արվում է ամեն ինչ, որպեսզի ինքը մնա անառողջ։ Ես սկսեմ ամենաէլեմենտար, ամենահասարակ բանից, որը անշարժունակությունն է։ Այո, չշարժվում։ Այսինքն մարդը չի շարժվում։ Մեր և կանայք նույնիսկ և տղամարդիկ, քանի որ սկզբից տղամարդիկ էին նստում ղեկին, հիմա կանայք են արդեն նստում։ Ամեն ինչ անում են, որ չշարժվեն։ Այսինքն եթե նրանք կարող էին մի 100 մետր քայլել, հիմա դա անցնում են մեքենայով։ Երկրորդը, դրա մասին շատ երկար կարելի է խոսել, ես ուղղակի ուզում եմ այսպես ամփոփել ընդհանրապես առողջության ամենակարևոր գրավականները։ Երկրորդը, սնունդը։ Սնունդը, որը նույնպես կարևորագույն ֆակտոր է, այսինքն մենք այն ենք, ինչ ուտում ենք։ Այո։ Եթե մարդը իրեն սնունդից չի ստանում գերագույն օգտակար նյութեր, եթե առողջարար չի, ուրեմն վնասակար է, միջակը չկա։ Միջակ գոյություն չունի։ Չնայած մեր ժողովրդը լավ հետաքրքիր խոսք ունի, ասում է, եթե օգուտ չտա, վնասել չի տա, բայց այդպես չի։ Դա սնունդին չի վերաբերվում։ Եթե նա չտվեց օգուտ, անպայման տալու է վնաս։ Երրորդը, մեր կենսակերպը, մեր ապրելակերպը, մեր մտքերը, մեր շրջապատի նկատմամբ ունեցած անտարբեր, կարելի ասել, վերաբերմունքը, որը նույնպես անառողջարար է և իրեն նկատմամբ, և շրջապատը։ Այո։ Բացասական մտքեր, բացասական ձեր, որը բումերանգի օրենքով գործում է մեր դեպքում։ Գործում է, չնայած, ես կասեի, որ դա գալիս է անառողջ վիճակից, այդպես են գտնում, որտեղ առողջ մարմնում է լինում առողջ հոգի։ Այսինքն, եթե մարդը ինքը անառողջ է արդեն, նրա մտքերը կլինեն անառողջ։ Եվ հակառակ, անառողջ մտքերը ծնում են նաև անառողջ օրգանիզմ։ Դրանք առողջ մարմնում, այսպես կարճ կոնկրետ ձևակերպում եք դուք։ Մենք դա ձևակերպում են հանրապես լատինական ասացվածքը, բայց գիտեք, չինացիները հակառակնել են ասում։ Ասում են, որ առողջ մտքում լինում է առողջ մարմին։ Ունի նշանակություն նաև հեղուկը, ջուրը, որը մեր կյանքում գրավում է կարևոր տեղերից մեկը։ Չգիտես ինչի մեր ժողովրդի չունի սովորություն ջուր խմելու, հենց այնպես։ Երբ որ հարցնում ես հիվանդին, դուք ջուր խմում եք, ասում եմ,
երկու ու երեք օրը մեկ, դա էլ պիտի լինի, դա պիտի դարձնել սովորություն, այսինքն պիտի առողջությունով զբաղվել, ոչ թե թողել ինքնահոսի, այլ ուղղակի զբաղվել առողջությունով, ոնց որ զբաղվում են տան ինչ որ մի, ոնց որ ասեցի, կահույքափոխությամբ. Այո, այո, դուք շատ հաճախ սիրում եք կրկնել, որ առողջությամբ պետք է զբաղվել դեռ օրորոցից։ Այո, այո, միանշանակ, քանի որ մարդը արդյունքն է իրեն սկզբնա խյուրից, ինչպես է նա սկսել ապրել, եթե երեխան փոքր հասակից ծնված օրվանից, սովորական երեխան, ես չեմ խոսում ինչ-ինչ-ինչ որ գենետիկ փոփոխություններից, սովորական, նորմալ, միջակ երեխան, եթե նա սկսել է սնվել մայրական կաթից, ժամանակին ստացել է իր կերը բնական, այսինքն ինչ որ տալիս ենք մեկ փոքրերին, ու 6-8-10 ամսականից հետո հավելյալ սնունդ եւ այլ, ամեն ինչը արվել է ի օգուտ երեխայի, առանց նրան վնաս տալու, երեխան կմեծանա առողջ, այսինքն երեխան սովորել ճիշտ ծնվել, ճիշտ ժամանակին խաղալ, ժամանակին քնել, զբաղվել մանկական խաղերով, ոչ թե հիմիկվա էս համպյուտրային սիստեմներով, և ծնողը այնքան ունեցել է շրջահայաց եղեր ծնողը, որ երեխային փոքր ժամանակվանից սովորեցրել է ֆիզիկական վարժությունների, դա նույնպես պետք է լինի սովորություն, ոնց որ ուտելը, չէ, մենք սովորենք, չէ, օրը 3 անգամ սնվել, այդպես էլ պիտի սովորություն լինի, օրը 3 անգամ, ես չեմ ասում անընդհատ անել վարժություն, բայց շարժումը պիտի անընդհատ մարմնի, շարժումը պիտի չբացակայի մարդու մոտից, ձեր աչքի առաջ տեսնում եք, մեքենաներ, մեքենաներ, մեքենաներ։ Երեկոյան ռեստորաններում ճոխ չեմ խոսում, դրա մասին ես նույնիսկ չեմ էլ ուզում խոսել, որովհետև դա մեր դարի խայտառակությունն է, մեր հայերի համար հատկապես, այդ ուտել խմելը, խմել ուտելը, ժամը 10-ից հետո նայում ես բոլոր ռեստորաններում տեղ չկա, դրսում կաֆեներում տեղ չկա, ուտում են ամենահագեցված սնունդը, սկսած պաղպաղակներից վերջացրած այս արևելյան քաղցրավենիքներով, և հետո ուզում են լինել առողջ, դա անհնարին բան է, անհնարին է, ինչու, որովհետև բնությունը երբեք չի սիրում, երբ իրեն օրենքները խախտվում են։ 21-րդ դարի մարդը առհասարակ շատ է հեռացել բնության օրենքներից, և դա ամենամեծ չարիքն է։ Այո, դա ամենամեծ չարիքն է։ Ես ուզում եմ այսպիսի մի բան էլ մեր ժողովրդին տեղեկացնել, ես շատ հաճախ հեռուստատեսությունով լսում եմ այսպիսի արտահայտություններ, միջին տարիքը 60 է, 70 է, 80, այդպիսի բան գոյություն չունի, մարդու միջին տարիքը ապացուցված է, 100-ն է, չէ, չելո վեկ, այսինքն մեկ դար, դա է մարդու միջին տարիքը, ուրիշ բան, որ ինքը իրենը կրճատում է, դա ուրիշ հարց է։ Ապրում ենք այնպես, որ կրճատվի։ Այո, այո, ինչու են արևելյան ասացվածքը ասում, եթե ուզում ես կյանքը երկար ասնել, նախ և առաջ մի կրճատիր, իսկ այստեղ ամեն ինչ արվում է, որպեսի կրճատվի, ես չեմ ուզում մեջ բերել մնացած շատ-շատ պայմանների մասին, որ արվում է, որ կրճատվում է, որովհետև կա կլիման, կա ստրեսը, կա մնացած բաները, ասեմ ձեզ, 21-րդ դարի չարիքները, ասեմ ձեզ, ինչ վերաբերվում է Հայաստանի կլիմայի, Հայաստանի կլիման համարվում է աշխարի ամենալավ կլիմաներից մեկը, երբեք Հայաստանի կլիման վատը չի եղել, ասեմ ինչու, նախ մենք բոլորս քաջ գիտենք, մենք ունենք տարվա 4 եղանակը, ունենք չտեսնված գեղեցիկ գարուն, ունենք լավ շոգ համար, ունենք ոսկեգույն աշուն, ճիշտը, և մի փոքրիկ էլ ձմեռն է նայած տարի, մեկ-մեկ լինում է, ձյուն լինում է, մեկ-մեկ չի լինում, բայց դա չի փոխում, համենայն դեպս ցուրտ լինում է, նրանք, ովքեր որ շատ-շատ են սիրում ձյունը, խնդրեմ, ծաղկաձոր, ճիշտ է, այսինքն մենք 4 տարվա եղանակն էլ ունենք, բացի դրանից, մենք ունենք չտեսնված մրգեր, մենք ունենք արտակարգ բանջարեղեն, ունենք հաց, ամեն ինչ ունենք, բայց մենք գիտեք ինչպես, մենք մի քիչ այս ժողովուրդ ենք, որ հարևանի հարսը միշտ ավելի գեղեցիկ է, դե մենք այդպիսին ենք, դա մեր հայկական մենտալիտետն է։ Այդ դուք երկար տարիներ աշխատել եք Ռուսաստանի դաշնությունում,
Եթե մենք փորձենք համեմատել երկու ժողովուրդներին, հա, ինչով են տարբերվում հայերը կապված առողջության պահպանման և վերականգնման հետ։ Շատ մեծ տարբերություն է, շատ։ Ասեն, նախ ռուսները իրենք իրենց շատ սիրում են, նրանց կանայք ամեն ինչը թողնում են մի կողմ, առաջինը հետևում են իրենց առողջությանը, իրենց երեխաների, ընտանիքի անդամների, որը չի արվում մեր Հայաստանում։ Մեր Հայաստանում, եթե մի որևէ հայ կնոջ հարցնես առողջության մասին, նա սկզբից կասի երեխան, հետո ես։ Դա ամենամեծ սխալն է, ասեմ ինչու։ Նախ, որպեսզի երեխան լինի առողջ, մեծանա և հասնի, ոնց որ մենք ասում ենք, իրեն նպատակներին, նա պետք ունենա ծնող։ Չէ՞։ Այդ ծնողը նախ և առաջ պետք լինի առողջ, որպեսզի մնա, մեծացնի իր երեխային։ Եթե դու ծնողը ինքը իրեն չհետևի, հետո այդ երեխային ով է մեծացնելու, որը և հաճախ լինում է։ Հիմա ես պետք է գամ երևի թե ամենա այսպիսի ցավոտ հարցի, հա, բոլորիս համար, հենց կապված առողջության պահպանման և վերականգնման հետ, կապված երկարակեցության հետ և առհասարակ 21-րդ դարի մարդու խնդիրների հետ, դուք չեք գտնում, որ այսօր ավանդական բժշկությունը մի տեսակ մտել է փակուղի, մարդուն դիտելով որպես միայն ֆիզիկական մարմին և բուժելով այդ ֆիզիկական մարմինը, ախտորոշելով և ուժելով։ Դա այդպես է, բայց ասեմ, որ դա միշտ է եղել, այդպիսի տարաձայնություններ, ասենք տրադիցիոն օրտոդոքսալ բժշկության և ավանդական բժշկության մեջ միշտ է եղել, բայց ես ուզում եմ օրինակ բերել այսպիսի մի արևելյան բժշկության հիմունքներից, նրանք երբեք մարդուն չեն նայում բնությունից դուրս։ Այո, տիեզերական։ Բնությունը, մարդը դա բնության մի մասնիկ է։ Այո։ Նա օրգանների հավաքածուի մարդը, նա բնության մի մասնիկ է, և եթե մարդը չքայլի բնության օրենքներով, բնությունը չի ներում ոչ մի սխալ։ Եվ ասեմ, ընդհանրապես գտնում են, որ հիվանդությունները, դա մարդու տգիտության արդյունք է։ Այո։ Ինչու համար մեզ մոտ Հայաստանում գոյություն չունի առողջության կուլտուրա։ Ինչու։ Ովքեր են։ Որովհետև դրանով ոչ ոք չի զբաղվում։ Ոչ միտեղ մենք չենք լսի, որ ասեն, որ ինչ ամոթ այլ մարդը ճաշումով հիվանդը։ Բայց սիվիլիզովանում ենք, բայց սիվիլիզովան երկրներում այդպես է։ Ոչ ոք իր հիվանդության մասին չի խոսում, բարձր, որովհետև ինքը գիտի, որ եթե ինքը եղավ հիվանդ, իրեն ոչ միտեղ չեն ընդունի աշխարհը, չեմ խոսում ծխելու մասին, ծխելու նույնպես հիվանդություն է, ծխելը, խմելը, նարկոտիկները և այլը, դրանց մասին կարելի է բարձրաձայն խոսել, բայց այն, որ մարդ է հիվանդ, դա դե ասում է, դե դա հիվանդ է էլի, բայց այդպես չի, հիվանդը, ինչ է մարդ է հիվանդ, հիվանդը որտեղ ինքն իրենով չի զբաղվել։ Լավ, հիմա մարդը ձեռք է բերել բազմաթիվ հիվանդություններ և պետք է սկսի, ինչից սկսել, այդ ձեր ճանապարհը, ձեր ճանապարհը, հիմա ներկայացրեք։ Մենք ասենք ձեզ, մեր կլինիկայում մենք ոչ թե բուժում ենք առանցին հիվանդություններ, այլ մենք առողջացնում ենք ամբողջ համակարգը, քանի որ մարդը ինքը միասնություն է, մի հատ։ Այսինքն դուք գնում եք դեպի առևտրային ճանապարհ։ Ոչ, մենք աշխատում ենք ավելի շուտ մտավոր և հոգևոր մի ամբողջ-ամբողջություն և համալիր մոտեցում։ Նու, գիտեք ինչ, մի քիչ այդպես է, բայց մի քիչ էլ այդպես չի, ասեմ ինչու, որովհետև մենք որպես բժիշկներ, նախ և առաջ մենք գիտենք ժամանակակից մարդու ամբողջությունը, մենք գիտենք, որ նախ և առաջ մարդուն այսօրվա օրով պետք է ճիշտ ախտորոշում, որը ժամանակակից մեթոդով արվում է բիոֆունկցիոնալ ախտորոշմամբ, դա նորություն չի, դա այդ ինստիտուտը աշխատում է 1953 թվականից է աշխատում Մոսկվայում, և բավականին հայտնի ինստիտուտ է, որպես առաջադեմ ժամանակակից ախտորոշում, անկախ նրանից, թե դրա մասին ինչ-որ բժիշկներ գիտեն, թե չգիտեն, մեր կենտրոնում աշխատում են բավականին բարձր մակարդակի նույն բժիշկները, որոնք արդեն անցել են այդ դպրոցը, կլինիկաներում աշխատել են,
Ես անձամբ աշխատել եմ 17 տարի երրորդ մանկականից է դիտել հիվանդանոցում և 10 տարի Ռուսաստանի Դաշնությունում, նույնպես հիվանդանոցներում, բոլորս գիտենք դրա մասին, բայց դա իհարկե իրավունք չի տալիս ոչ մեկին առանց հասկանալու այդ սիստեման, թե դա այդ ինչ է, սկսել հերքել կամ ինչ-որ չարախոսել, դա բավականին ժամանակակից և շատ հեռու գնացող սիստեմա է։ Այդ ուզենայի դուք շատ մաչելի ներկայացնեք։ Դրա մասին ուրեմն այդ բիոֆունկցիոնալ ախտորոշումով զբաղվել են տիեզերագնացների և այն ժամանակ, սովետականության ժամանակ, նոմենկլատուրայի աշխատողների համար, դա եղել է փակ, դա եղել է կային ժամանակ, որ սա ցեկայի համար է, չէ՞, կային այդպիսի բաներ, այն նրանց համար է զբաղվել, հետո սովետականության քայքայումից հետո ինֆորմացիան իհարկե դուրս եկավ և եմ ժիշկները, ովքեր որ մի քիչ ավելի լավ են հասկանում կոմպյուտերային սիստեմից, ավելի լավ են աշխատում են իրենց վրա, ճիշտ որսացին պահը, ճիշտ որսացին պահը և աշխատում են, ճիշտ է, քիչ են դրա այդ մասնագետները, բայց կան և ասեմ, երբ ֆոլը, ֆոլի մասին բոլոր ժիշկները ինձ թվում է լսել են, գիտեն, դա գաղտնիք չի, իրեն մեթոդիկան առաջարկեց, այսինքն արևելյան բժշկության և ժամանակակից բժշկության միասնական ծնունդն է սա բիոֆունկցիոնալ ախտորոշումը, այսինքն բոլորը գիտեն ինչ բան ասեղնաբուժություն, շատ լավ գիտեն բոլոր բժիշկները, այսինքն գիտեն, որ դա ակուպունկտուրաների վրա աշխատել էներգետիկ կետերի հետ աշխատելու մի մեթոդ է, ու երբ որ ֆոլը իրեն ծրագիրը առաջարկեց, որ կարելի է նույն ծրագրով աշխատել նաև ախտորոշման եղանակով, ախտորոշել այդ նույն մեթոդով, դա իհարկե սկզբից մի քիչ ավելի էլեմենտար ձևով էին այդ ապարատները լույս տեսել, հիմա կան արդեն 4-րդ, 5-րդ, 6-րդ էտապով դուրս եկող ապարատներ, որոնցից մեկը և իմեդիսն է, և իհարկե լավ մասնագետը, ով որ արդեն կլինիցիստ է, ինքը կլինիկայում աշխատած բժիշկ է, բավականին լավ գիտի հիվանդությունները, լավ գիտի հիվանդին և ընդհանուրը, ոչ թե ինչ-որ մի նեղ մասնագիտություն, այլ ընդհանուր մարդու բնությունը, նա հեշտությամբ կարողանում է ախտորոշել և ասեմ, որ բավականին բարձր ճշգրտությունը, բավականին բարձր է, մոտ 97% ճշգրտությամբ կարելի է հայտնաբերել այն ամենը, ինչ-որ հիմա արվում է լաբորատորիաներում, արվում է հիվանդանոցներում, կլինիկաներում շատ ավելի կարճ ժամանակում, տեստավորման ձևով, շատ ավելի կարճ և շատ ավելի մատչելի, այսինքն մարդը, այսօրվա մարդը, որը ժամանակ քիչ ունի իրեն տրամադրելու, որպիսի չվազվզի մեկ ամիս, որպիսի իրեն հավաքի իրեն ամբողջ ախտորոշումը, նա դա կարող է անել մեկ ժամվա ընթացքում և շատ ճշգրիտ, իսկ ամենակարևորը ինչն է, որ այդ ախտորոշումը մենք կարող ենք անմիջապես գտնել հիվանդության բուն պատճառը, արմատը, երևի շատերը իհարկե հասարակ ժողովուրդը չի էլ կարող իմանալ, բայց մենք բժիշկներս գիտենք, որ մակաբույծները, այսինքն պարազիտները և ինֆեկցիոն, վիրուսային բոլոր պատոլոգիաները իրենցից ներկայացնում են հիվանդությունների հիմքը, այդտեղից հասկսում։ Ասենք քաղցկեղ կամ սիրտանոթային հիվանդություն ունեցող մարդում մտքի ծայրով չէ լացնում, որ դրա պատճառը սովորական մակաբույծն է կամ ասենք թե խլամիդիան կամ ուրեոպլազման։ Գիտեք ինչ, նախ ասեմ, որ մեր ժողովուրդը ընդհանրապես շատ վատ գիտի ինքը իրեն մասին, իրեն առողջական համակարգը, մեզ մոտ մարդիկ կան, նույնիսկ չգիտեն լյարդը որ կողմն է գտնվում, մարդիկ գոնեն, մի քիչ պիտի կարդան, մի քիչ լսեն, մի քիչ ճիշտ է, հիմա հեռուստատեսությունով շատ է խոսվում է, նու չեմ ուզում ասել վատ, թե լավ, բայց ավելորդ բաներ նույնպես խոսում են, որ պետք չի որպեսի մարդկանց վախացնել հիվանդություններով, ամեն ինչը կարող է բուժվել, ամեն ինչը, են ինչ, որ բուժվում է, նա էլ կբուժվի, բայց եթե չես բուժում, չի բուժվի, այդպես է, դա օրենքն է, եթե մարդը զբաղվի իրեն առողջությունով, մի փոքր ավելի, ասենք օրվա ընթացքում, այնքան ժամանակ ինչքան մենք տրամադրում ենք
հայրու մոտ կանգնելու, տրամադրեն կարողջությանը։ Այո, լավ ասացիք, բայց նաև պետք է ընտրել ճիշտ մասնագետի, ով կարողանա համալիր մոտենալ խնդրին։ Ճիշտ է, ինձ միշտ հարցնում են, ինչ բժշկի դիմել, որպիսի լինել առողջ։ Այնքան բարդ է, կներեք, այսօր թվում է օվկիանոսի չափ մեծ ծառայությունների, հասցեների շրջանակ է առողջապահական բնագավառում մեզ մատուցվում, բայց երբ հերթը գալիս է բուժել այս կամ այն հիվանդությունը և ընտրել կոնկրետ մասնագետ, շատ բարդ է կողմնորոշվելը։ Կողմնորոշվելը բարդ է, բայց դժվար չէ։ Նախ ասեմ, ես որպես չեմ ուզում ինչ-որ բից գցել մասնավոր այսպիսի բուհերի վրա, բայց երևի թե սովետական դպրոցը, բժշկության սովետական դպրոցը, երևի թե իրեն արմատները շատ ավելի առողջ էին, որովհետև դու իհարկե դա մի քիչ անհատից էլ է կախված, որտև ես ամզամբ ես գտնում եմ, որ բժիշկը նախ և առաջ դա այն մարդն է, որը ապրում է հիվանդի հետ, այսինքն երբ հիվանդը մոտենում է բժիշկին և բացատրում է իրեն հիվանդությունը, նախ և առաջ հիվանդ բժիշկը ապրում է հիվանդի հետ, ընդունելով նրա բոլոր հիվանդությունները, հասկանալով նրան, ոչ թե անմիջապես գրպանը մոտեցնելով, այլ նախ և առաջ հիշելով իրեն Հիպոկրատի երթումը, որը հիմա բոլորը, չեմ ասում բոլորը, մեծ մասը մոռացել են դրա մասին, մեծ մասը, վերջերս երևի լսեցիք դեպքեր հեռուստատեսությունով և այլ և այլ տգեղը, դա բժիշկին չսազող երևույթները, որը այսօրվա օրում խիստ պակասում ամեր ժողովրդին։ Եվ հետո ամենակարևորը համալիր մոտեցումը հիվանդությանը, չբուժել հետևանքը, այլ ընդհանրապես կարգի բերել, բուժել հիվանդին, ոչ թե հիվանդությունը, դուք դա էլ եք սիրում անընդհատ շեշտել։ Գիտեք ինչ, մենք բժիշկները ստեղծված ենք նրա համար, որպեսզի հիվանդին տանք ճիշտ ուղղություն, թե նա ինչպես պիտի առողջանա։ Այսինքն մենք ինչ ենք անում, մենք առաջնայինը հիվանդին, նախ և առաջ իմանալով նրա բուն պատճառը հիվանդությունների, գտնելով դա, նախ և առաջ ցույց ենք տալիս դա, որ իրեն հիվանդությունը սկսվել է այստեղից, բացատրելով հիվանդին, և ինքը մեզ հետ համաձայնվում է, որտև այո, ինքը ավելի լավ գիտի, թե երբ սկսեց, որ ժամին, երբ, որ օրը, քանի տարեկանում, ճիշտ է։ Եվ վերացնելով այդ պատճառը, մաքրում ենք հետևանքները, և հիվանդին ցույց ենք տալի ճիշտ ճանապարհ, և աշխատում ենք պահել նրան մեր հսկողության տակ, բավականին երկար, 2 ամիս, 3 ամիս, 6 ամիս, որպեսզի հիվանդը ամեն գալիս, չէ որ մի օրում երբեք չես բուժի հիվանդություն, որը 10 տարի ունի կամ 20 տարի։ Իսկ հետո պետք է որդագրել ճիշտ կենսակերպ, որ այլևս շարունակես պահպանել։ Պարտադիր։ Մաքրածը ստեղծածը, նորը ստեղծածը։ Դա դժվար չի, բոլորովին։ Եթե մարդը ուղղակի մի քիչ մտածի իրեն առողջության մասին, որ ինքը պետք է լինի առողջ, իսկ առողջ մարդը լինում է միշտ առույգ, առողջ մարդը արթնանում է շատ ուրախ, այսպես ասած, ընդունելով արևի ճառագայթները, նա ուրախ արթնանում է անկողնուց, ոչ թե ծեծված, որը շատ հիվանդները բողոքում են, որ արթնանում են հոգնած, ջարդված ու ոչ մի հետաքրքրություն չունեն ապրելու։ Եվ ամեն մի հիվանդությունը դրսևորվում է մի ձևով վարքագծի միջոցով։ Դուք բժիշկները սիրում եք ասել, այսա լյարդի հիվանդի բնավորությունը, սրտի հիվանդի բնավորությունը, որովհետև ֆիզիկական ցավը հետո պիտի դրսևորվի մեր վարքագծում, մեր հարաբերություններում, արտաքին աշխարհի հետ պիտի խանգարի մեզ լիարժեք ապրել։ Այդպես է, հիվանդերը մենք որպես բժիշկ տեսնում ենք տարբեր հիվանդների, բայց ասեմ, որ մենք շատ անհատականոր ենք մոտենում հիվանդներին, որտեմ ամեն մի մարդ դա անհատականություն է, մի մարդում մոտ մի հիվանդությունը մի ձևով արտահայտվում և մի ձևով բուժվում, մյուսի մոտ մի ուրիշ, կախված է դա նախ տարիքից, հիվանդության ժամկետից, թե ինչքան ժամանակում նա հիվանդ, ինչքան ժամանակա, կախված է սեռից, պարտադիր, որովհետև, այո, կախված է, որովհետև տղամարդկանց մոտ հիվանդությունները միշտ անցնում են շատ ավելի ծանր, քան կնոջ մոտ, այդպես է բնությունը ստեղծել, դրա համար նրանք ավելի խոցելի են, ավելի, և իհարկե մենք չենք մոռանում նաև հոգեթերապիան։ Գիտեք ինչի, որովհետև մարդը հիվանդը շատ սիրում է, որ երբ իրեն լսում են,
եւ հասկանում են նրա ամբողջությունը, նրա ցավը։ Եվ պետք է բժիշկը այնքան հմուտ լինի, որ կարողանա հիվանդին այնպես դրամադրի, որ այդ հիվանդը ընդհանրապես պրոբլեմ չունի, եթե նա սկսեց բուժել, նա պայման պիտի բուժվի։ Պիտի հիվանդը հասկանա դա եւ ընդունի։ Մի ամենապեսիմիստ հիվանդն էլ կարող է լրիվ առողջանալ, եթե ինքը իրեն մեջ մեր ասած ձևով կոդավորի։ Այո։ Չէ՞։ Ինֆորմացիա ուղարկի։ Այդ ինֆորմացիան բոլորը գիտեն, թե դա ինչ բան է, շատ ընդրա մասին հաղորդումներ լինում, բոլորս գիտենք, որ ինֆորմացիան հաղորդվում է ամեն ինչով, եւ հեղուկով, եւ սնունդով, չէ՞։ Եվ ի վերջո մենք ինչ ենք, մենք ինքներս էներգո ինֆորմացիոն աղբյուր ենք, մարդիկ, չէ՞։ Մենք ամեն ինչից ինֆորմացիա ենք ստանում եւ ինֆորմացիա ենք հաղորդում։ Դա արդեն լրիվ ուրիշ ճյուղ է, որի մասին էլի կարելի է շատ երկար խոսել։ Այո, էներգո ինֆորմացիոն բուժման մասին։ Այո, էներգո ինֆորմացիոն բուժման արվում է նաեւ մեզ մոտ, որովհետեւ այսինքն կան հիվանդներ, ովքեր տվյալ դեղամիջոցը չեն կարող ընդունել դեղի ձևով, մենք տալիս ենք ինֆորմացիայի ձևով, ինֆորմացիոն կաթիլների ձևով։ Բացի դրանից, ինչն է մեր բուժման նաև առավելությունը, որ բոլոր տեսակի դեղերը, այն ինչ որ մենք պիտի տանք, մենք աշխատում ենք քիչ տալ քիմիական պրեպարատներ, ավելի շատ բնական։ Անպայման տեսավորվում է տվյալ անհատի, որովհետև չի կարելի դեղը նշանակել միայն նրա համար, որ դա ասում են, որ լավն է։ Դեղը նշանակվում է անհատին անմիջապես տեստավորումից հետո։ Դա կարող է լինի 200 դրամանոց դեղ, ոչ թե 30-50 հազարանոց, որ սիրում են գրել մեր բժիշկները, ամենահասարակ դեղը կարող է այս մարդուն օգնի։ Անպայման տեստավորումից հետո նշանակում ենք։ Այդեղ պրոբլեմա չկա այսօրվա գիտության դարում։ Բոլորը շատ լավ գիտեք, եթե երբ որ մարդիկ արդեն փնտրում են ուրիշ մոլորակներ, որտեղ կարող է կյանք կա, ճիշտ է։ Նույնիսկ ծիծաղելը է, խոսել ինչ որ ուրիշ բաների մասին, ոնց որ շատ անգամ խոսում են։ Այնպես որպես բժիշկ ուղղակի սիրում եմ խոսել ավելի շատ գիտական տվյալների մասին։ Բավականին շատ առաջա գնացել մեր բժշկությունը, բավականին, եւ այսօրվա մեր տեխնոլոգիան, այսօրվա մեր ապարատուրա, որով մենք աշխատում ենք, դա նույնպես գիտության արդյունքն է, ինքն իրան հույսի ծնվել, եւ ընդհանրապես ճիշտ աշխատելը եւ արևելյան եւ ժամանակակից բժշկության մեթոդներով, վերցնելով նրանցից ամենալավը, լավագույնները, որովհետեւ 21-րդ դարում անչափ կարեւոր է, որպեսզի դարերի քննության բռնած ոչ ավանդական բժշկությունը, ավանդական բժշկության հետ, որը նույնպես դարերի ճանապար է անցել, քայլի կողք կողքի իրար ձեռք բռնած, իրար ուսուսի հենված, այսպես պատկերավոր ասենք, անուն հիվանդի օգնելով մեկը մյուսին, իհարկե չի կարելի հերքել նա կամ նա, այսօրվա բժիշկը պիտի լինի այդպեսին։ Ասեմ, որ վերջին ոզի տվյալներով դեղորայքից առաջացած հիվանդությունները գրավում են երկրորդ տեղը։ Մրցույթ է գնում, թե որ դեղը ավելի լավ կազդի։ Սա լուրջ մտորելու առիթ է տալիս եւ բժիշկներին, եւ այն մարդկանց, ովքեր սիրում են ամենաչնչին պատճառի դեպքում դեղահաբերը կուլ տալ իրար ետևից եւ նույնիսկ առանց բժշկի նշանակման։ Այո, եւ գիտեք ինչ, ես ուզում եմ ուղղակի մեր ժողովրդին կոչ անել, որ մենք առանց այդ էլ քիչ ենք, մենք իրավունք չունենք քիչ ապրելու և իրավունք ունենք հիվանդ լինելու։ Մենք շատ աշխատող ժողովուրդ ենք, ստեղծող ժողովուրդ ենք, մենք պիտի լինենք շատ առողջ, և առողջ մարդը բոլոր սիտուացիաներից դուրս է գալիս։ Ամենածանր խնդիրը կարող է լուծի մարդը, եթե ինքը առողջ է։ Տիկին Իսրայելյան, այսօր աշխարհում շատ տարածված է գիրությունը, և Հայաստանն էլ կարծես թե կամաց-կամաց ուզում է միանալ այն երկրների ցուցակին, որտեղ տարածված է գիրությունը եւ վերածվել է չարիքի, հա 21-րդ դարի չարիքի։ Հարցս երևի ձևակերպեմ այսպես. ինչպես անել, որ չգիրանալ։ Ինչպես խուսափել դրանից։ Նախ ամենաառաջինը իհարկե տեղի ենք տալիս սննդի։ Ամենակարևորագույնն է սննդի որակը եւ քանակը, նույնպես շատ կարևոր է։ Մեր օրգանիզմում կա մոտ 50 տրիլիոն բջիջներ, մոտ, ավել մի քիչ պակաս։
ամեն մի բջիջ պետք է ստանա իր սնունդը, պարտադիր, եթե բջիջը չի սնում, նա մահանում է։ Եվ այդ բոլոր բջիջները պիտի ստանան չակատարվում, քանի տեղակ, քանի տեսակի մսեղ են, քանի տեսակի խմորեղ են, եւ այդ բոլորից բոլորը ճաշակում են։ Այո։ Ինչ կկատարվի մեր օրգանիզմում։ Օրգանիզմը կդառնա մի հատ պարկ, պարկ, որտեղ լցված են տարբեր տեսակի սնունդ, տարբեր տեսակի եւ ածխաջրատներ, եւ ճարպեր, եւ սպիտակուցներ, որոնք մեկը մյուսի հետ կապ չունեն։ Այսինքն պատկերացրեք մի տեղ, որտեղ ժողովուրդ է հավաքված, որ մեկը մյուսին չի հասկանում, կդառնա քաոս, ճիշտ է, եւ այդ նույն քաոսային վիճակը ստեղծվում է մեր օրգանիզմում։ Եվ ի՞նչ է կատարվում։ Այն նյութերը, որոնք չեն յուրացվում, այսինքն օրգանիզմը չի կարող այդքան յուրացնել, նա չունի այդ հնարավորությունը։ Դուք պատկերացրեք, որ մի ֆերմենտը, մի ֆերմենտի մասին եմ ես խոսում, նա կարող է միաժամանակ 35,000 տեսակի ռեակցիաների մեջ մտնել, եթե ոչ ավելի հարկե, միաժամանակ։ Բայց եթե նա այդ սննդակարգը իրեն օտար է, չէ՞, նա կամ կթողնի դուրս, կամ ընդհանրապես չի մտնի նրա հետ։ Եվ ի՞նչ է կատարվում։ Խառնվում են սնունդները մեկը մյուսի հետ, դառնում են շլակներ, դառնում են չլուծվող աղեր, եւ օստեոխանդրոզների, արտրոզների ձևով արտահայտում են տիրոջը։ Սկսվում է մարդկանց մոտ հոդացավեր, սկսվում է ավելորդ, առաջինը ավելորդ քաշ, երկրորդը նոր սկսում են արդեն հիվանդությունները, որոնք բժշկությունը արդեն ձևակերպում է տարբեր անուններով. օստեոխանդրոզներ, արտրոզներ, պոլիարտրիտներ, ճնշումներ եւ այլն, բայց իհարկե դրանք հիվանդություններ չեն, դրանք արտահայտություններն են հիվանդությունների, այսինքն դա սիգնալ է օրգանիզմի կողմից։ Առհասարակ ինքը հիվանդությունը ցավը ազդակ է, որ խախտվել է հավասարակշռության օրգանիզմ։ Այո, օրգանիզմի եւ բնության եւ արտաքին աշխարհի հավասարակշռությունը։ Դա պիտի միշտ պահպանել, որպեսզի օրգանիզմը լինի առողջ եւ մենք կարողանանք գոյատևել, ավելի գոյատևել չէ, ապրել առողջ կյանքով բավականին երկար։ Ես ուզում եի ճիշտ ասած մի երկու բառել ասել երկարակեցության մասին, որպեսզի մեր ժողովուրդը իմանա, ոչ մեկը թող չմտածի, որ եթե նրան աշխատանքի չընդունեցի 50 տարեկանում, դա իր վերջն է եկել։ Դա քաղաքականություն է, դրա հետ գործ չունենք մենք։ Մարդը կարող ապրի շատ երկար, 100 եւ ավելին, եւ կարող ապրի շատ առողջ, մանավանդ որ Կովկասը նշված է որպես երկարակեցության գոտի։ Այո, Չիլի եւ Տիբեթի հետ միասին։ Այո, 3 գոտի գոյություն ունի, որոնցից մեկը մեր Կովկասն է, եւ իմ կարծիքով մեր հայերը նույնպես ունեն այդ պայմանները։ Ուղղակի պիտի իմանալ, հասկանալ, ոնց պիտի դա անել։ Դա բավականին հեշտ է եւ բոլորովին բարդություն չի, եւ չի կարելի հիվանդանալու հետ մեկտեղ արդեն իրեն վերագրել ինվալիդների շարքին։ Մարդը կյանքը պայքարը, պայքարը, եւ հաղթում է նա, ով պայքարում է։ Հիմա ես պետք է դիկին Իսրայելան ասեմ, ահ, այս անողորմ ժամանակը, ապսես որ այսպես վարկյանի պես թռավ այն ժամանակը, որը հատկացված էր իմ եւ ձեր հանդիպմանը։ Ես վստահ եմ, որ հեռուստադիտողները շատ ու շատ ուղենիշներ իրենց համար գտան այս զրույցից։ Ձեզ հետ կարելի է ժամերով զրուցել, եւ վստահ եմ, որ դեռ էլի կլինեն հանդիպումներ, որոնցից իհարկե կշահենք մենք, որովհետեւ խոսում ենք ոլորտի լավագույն մասնագետի հետ, եւ ուզում եմ նաեւ բոլոր նրանց, ովքեր հենց այս պահից որոշեցին, որ պետք է իրենք վերականգնեն իրենց առողջությունը, իսկ շատերն էլ պահպանեն այդ առողջությունը, նշել առողջության վերականգնման եւ պահպանման ամենակարճ ճանապարհը՝ դետոքս առողջության վերականգնման եւ պահպանման կենտրոն։ Այցելեք սիրելիներս, եւ դուք ձեռք կբերեք այն ամենաթանկը, որ կոչվում է առողջություն։ Իսկ ձեզ